Պուտինը նշեց, որ Հայաստանին տալիս են ամենամաչելի գազը։ Երբ է ի վերջո Հայաստանում սակագին իջնելու։ Ես Ռուսաստանի Դաշնության նախագահին ներկայացրեցի գազի սակագնի շուրջ ստեղծված իրավիճակը, ես նրան ասացի, որ իրականում 150 դրամով դոլարով գազ ստանում է ոչ թե Հայաստանի Հանրապետությունը, այլ Գազպրոմ Արմենիա ընկերությունը, եւ մենք պայմանավորվեցինք, որ համատեղ ուժերով կուսումնասիրենք գնագոյացման ամբողջ մեխանիզմը, նաեւ դրա հիմքում դրված պայմանագրային բազան, եւ ըստ այդմ կարձանագրենք, թե ինչ է տեղի ունենում եւ կանենք հետևություններ։ Ես ուզում եմ ասել հետեւյալը, որ կարծում եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի համար այս ինֆորմացիան ինչ որ առումով նոր էր, եւ որ ես նրան ասացի, որ գիտեք, իրականում այնպես չի, որ Հայաստանի բնակիչները այժմ գազ են ստանում, որովհետեւ ԱՊՀ տարածքներում ամենաթանկ գներից մեկն է Հայաստանում գազի գինը, եւ նա այսպիսի մի այդ իմ տված տեղեկատվության վրա զարմացավ, եւ ինքը ասեց, որ ինքը անձամբ է հրահանգել, որ Հայաստանին այժմ գազ մատակարարվի, եւ դա արել է ինչի համար, արել է որպեսզի Հայաստանի ժողովրդի եւ քաղաքացիների համար գազ ավելի մատչելի լինի, եւ նույնիսկ հիշեց, որ դա արել է Գյումրի կատարած այցի արդյունքներով, երբ որ շփվելով մարդկանց հետ զգացել է, որ մարդկանց սոցիալական վիճակը այդքան էլ լավ չի, եւ ցանկացել է այդ որոշմամբ նպաստել մարդկանց սոցիալական վիճակի բարելավմանը, եւ ես ասացի, որ ցավոք այդ որոշումը գործնականում այդքան էլ այդ նպատակին չի ծառայել, եւ այդ զրույցի արդյունքում մենք որոշեցինք, որ այդ գնագոյացման ամբողջ սխեման կուսումնասիրենք, եւ կփորձենք հասկանալ, թե ինչ շտկումներ կան անելու այդտեղ։